սրբազան հայտ նախ շնորհակալություն ենք հայտնում, որ համաձայնվեցիք այսօր մեր հետ զրուցել։ Մենք ուրախ ենք, որ դուք միշտ եղբայրակցության թիկունքում եք եղել, պատրաստել ենք մի քանի հարցեր և ուզում ենք, որպես այդ հարցերի պատասխանը այսօր ստանանք, բայց միշտ հիշեք, որ զրույցի ընթացքում ձեզ հուզող ցանկացած հարց, ձեզ կարևոր թվացող ցանկացած նյութ կարող ենք հանգիստ խոսել առանց կաշկանդվելու։ Առաջինը, երբ եք ծանոթացել եկեղեցասիրած եղբայրակցության հետ։ Երբ նշանակվեցի 1981 թվականին Արարատյան հայրապետական թեմի փոխարաշնորդ, առաջին պահից դուք մոտեցաք ինձ որպես նախ հավատացյալ հայ քրիստոնյա և ապա ասացիք, որ դուք մաս եք կազմում հայ առաքելական եկեղեցու եկեղեցասիրած եղբայրակցության այդ հավատացյալների խմբին, և դրանով սկսվեց մեր հարաբերությունները, որովհետև ես այդ տարիների աթեիստական քաղճ այդ մթնոլորտում, երբ նկատեցի, որ ձեզ նման մտավորական մի անձնավորություն խոսում է Ավետարանից և Աստծո ներկայության և նրա ներկորդության և նրա նկատմամբ ձեր աստվածասիրության մասին, անշուշտ որ իմ պարտքն էր ձեզ ընդունել և քաջալեր էր ձեզ, որպեսզի դուք ավելի խորացնեք ձեր հավատքը, ձեր ապրումները քրիստոնեական մեր ըմբռնումների նկատմամբ։ Եվ ես որտեղ ծանոթ էի հայ առաքելական եկեղեցու երիտասարդ եղբայրակցության գոյության մասին, որ ստեղծվել էր 20-րդ տարի սկիզբներին, միջին Արևելքում, հենց Հալևում, և մի փոքր այնտեղ նաև նրանք ունեին իրենց կանոնակությունը, ինչպես պետք է համակորձակցեն հայ առաքելական եկեղեցու հետ, ոչ թե համակորձակցեն, այլ պարզապես մասնակցեն հայ առաքելական եկեղեցու հոգևոր զարթոնքին և ավելի բազմացնեն հավատացյալների թիվ իրենց քարոշությամբ։ Անշուշտ այդ թվականներին ես ծանոթ եմ սովետական այն դրամատությունները, որոնք գոյություն ունեին, ասենք թե պաշտոնական եկեղեցու ստուրս որևէ եկեղեցական համայնքի նկատմամբ, և ես մտածեցի, որպեսզի դուք կարողանաք ավելի ազատորեն և ավելի օրինականորեն մեր եկեղեցու հետ համակորդակցել կամ ձեր մասնակցությունը բերել ձեր գործունեությամբ, ինչպես հիշում եմ, ես կարծում թե մի կանոնակություն ստեղծեցի, որպեսզի դրանով կարողանայիք զինվել և պաշտպանվել և գոյատևել։ Սա է իմ հիշողությունները այդ թվականներից ձեր եղբայրակցության նկատմամբ և հատկապես առանցին հարաբերություններս, չերմ հարաբերություններս հատկապես քեզ հետ։ Սրբազան հայր, սովետական շրջանի փակ մոտեցումների հանգամանքներում, որպես հոգևորական, ինչպես եղավ, որ ձեր չվանեց աշխարականների այս շարժումը եկեղեցու ծոցում։ Այլընդհակառակը, դուք առաջին անգամ կազմեցիք եկեղեցասիրացի կանոնադրությունը, նաև յուրաքանչյուր անդամի հավատացմունության երդման խոսքը։ Հայ եկեղեցին ես հավատացեմ, որ միշտ պետք է ունենա իր շատ գիտակից և խոր հավատացյալների այն կորիզը, որ պետք է ներկայացնի հայ եկեղեցին իրենց ակտիվ գործունեությամբ։ Հետևաբար ես փնտրում էի այդպիսի երիտասարդների մի խումբ, որոնք միշտ մեր կողքին են կանգնած, ոչ միայն այցելու հավատացյալներ, որ գալիս և գրում են, մոմ են վառում և ուխտ են անում և գրում են, այլ նրանք, որոնք պատրաստ էին մեզ հետ համակորձակցել և օրինակ դառնալ իրենց կյանքով, իրենց գործունեությամբ մյուս հավատացյալների, որ շատ կարիք կար այդ ժամանակ։ Ահա թե ինչու իմ վստահությունը ձեր նկատմամբ պայմանավորված էր ձեր անձնական վերաբերմունքից, որ ես քաչալերում էի և դուք ընդունում էիք, որ մեր եկեղեցիների բոլոր տներն ձեզ համար բաց էին, և պաշտոնական պաշտամունքներից հետո ես քաչալերում էի, որ դուք
հավաքվել մեր եկեղեցիների շուրջ, մեր եկեղեցու հովանուտակ, հավաքվեք և ձեր աստվածաշնչային սերդողությունները անեք, և ավելի, այսպես ենք, չեր մտնորոդ ստեղծեք հավատացյալների, և ձեր օրինակով նաև ընդգրկեք ձեր շարքերում նաև մեր ժողովրդից մարդիկ, որոնք պետք է սովորեին, թե ինչ է նշանակում եկեղեցական համայնքային կյանքը։ Այդ իմաստով ես միշտ տեսել եմ ձեր հավատարմությունը, և անշուտ եթե նկատվեր որևէ ծուր մտածում հայ եկեղեցու մասին, որևէ սխալ վերաբերմամբ, անշուշտ թույլ չէի դա, որ դուք այլևս գոյություն ունենայիք իմ շրջապատում։ Դրա համար ես մինչև այսօր երբ նկատում եմ որևէ մարդ, որ կարող է մոդենալ հայ եկեղեցին բարի դրամատությամբ, թող քննադատի հայ եկեղեցին, բայց բարի դրամատություններով, շինիչ դրամատություններով, նրան ես կարող եմ ընդունել, հոգչեթե նույնիսկ եթե նա չի պատկանում մեր եկեղեցու, հայ մարդ է, քրիստոնյա մարդ է, անշուշտ աղոնդավորների մասին չէ խոսքը, այն շեղվածների, այն ուղղափառ մարդկանց, որոնք միշտ բարյացակում են հայ եկեղեցուն և պատրաստ են օժանդակելու մեր առաքելությանը։ Սրբազան, այն մի վկայություն եմ ուզում տամ, որ երևի հեշ չեմ ասել ձեզ, ուրեմն ձեր նշանակումից առաջ, երբ որ գնում էինք Սուրբ Հովհաննես, կհիշեք, անճաշակ նկարներ էին դրած, այսպես, ով ինչ հասներ, բերել էր, մենք աղոտք էինք անում, ասում ենք, Տեր Աստված, դու մեթոդ ունես, եղանակ ունես, ձև ունես, այս անճաշակությունները ես եկեղեցուց հանես, ոտև տատիները, պապիները, ձեռներն ինչ ընկած բերել էին, և ձեր նշանակումից հետո մեզ զանգում են, թե վասեք Սուրբ Հովհաննես, նայեք, թե ինչ է կատարվում, գնացինք, տեսանք, այդ բոլորը հանած, ըստ պատշաճի հայ եկեղեցու կանոններով, մենք ուրախությունից ճիշտ ասեմ, արտասվել ենք եկեղեցում, շատ շնորհակալ ենք, ու մենք այդ ձեր նշանակումը Աստծից ընդունեցինք, անկեղծ Աստծո առաջ ասում եմ, և փառք Աստծո, այո։ Բայց դուք չգիտեք, թե պետության հետ ես ինչպեսի դժվարություններ ունեի իմ ամեն մի քայլափոխում, նոր մի քիչ առաջ մեր հոգևոր եղբայրներին հարցում, որ նախ ինձ ամեն անգամ զգուշացնում էին, որ ես հանգած շատ գործոն քրիստոնեական կարուսչություն չանեմ, չփոխելու համար ժողովրդի աթեիստական հայացքները, մենք աթեիստական երկիր ենք, մեր ժողովրդին աթեիստ ենք մեծացնում, իսկ դուք իրավունք ունեք նրանց փոխելու քրիստոնեություն դարձնելու համար, և դրա համար իմ ամեն մեկ շարժումը արդոնությամբ էր, այսինքն եթե ես պիտի գնայի մի եկեղեցի քարոզելու պատարակելու, այդ եկեղեցական գործերի խորհուրդը գա մինիստրների արմատներ, նրանք պետք է դեղյակ լինեին, նրանք պետք է հարցնեին այն վայրի ակտիվին, աթեիստների, որ առաջնորդ է գալիս հոգևորական այդ արտիվ, այդ օրերին հարմար է իրենց, չի խանգարում իրենց աթեիստական գործունեության, եթե նրանք ասեն, որ ոչ, կարող է գալ, կարող է գնալ, իսկ եթե ոչ, պետք չէ գնայի, այսպիսի դժվարությունների սկսեցի հանդիպել անշուշտ, և հապրեն թվս փառք Աստծո, որ ես կարողացա գոնե նախ մշակութային արվեստի ճանապարհով եկեղեցին իսկապես, ինչպես ասացիք, նկարները և բոլոր անոթները, որ այնտեղ թվված էին, թղթի նկարներ, առարկաներ, հնացած և այն, ամեն ինչ փոխեցի, որովհետև իսկապես, որ մեր ժողովրդի մագարտակին, որ իջնենք, գիտեք, հազարտեսակ ճաշակի մարդիկ կան, և նրանք կարող են նկարագիրը փոխել, և ես կարողացա ինչ-որ մագարտակով, թե սեղանները զարդարել, թե աթոռները, նույնիսկ նստարանները փոխել, և դրանով ժողովրդի արկելքին էլ հանդիպեցի, ասում ինչ պետք ունի, թատրոնը սարքում այստեղ ինչ է, որ այդպես լավ սեղաններ, աթոռներ և այլն բաներ են, իհարկե այս էր մեր վիճակը, բայց ես հետո նաև այդ ճանապարհով կարողացա հարաբերություններ ստեղծել Երևանի մշակույթի լավ ներկայացուցիչներ, նկարիչներ, երաժիշտներ, գիրառական արվեստի և այլ տղաներ, որոնք անընդհատ ինձ մոտ գնում գալիս էին, և ես նրանց ինչ-որ ձևով գործ էի հայթայթում եկեղեցին զարդարելու և մանդարտակը փառ ոգելու համար։ Հետաքրքիր է, որ այդ ժողովրդի ասեքոսները մեզ էլ էին հասնում,
աշխատում էինք մեր վեր, որտեղ ոմանք ցածկոտ բարգությամբ նախանձախնդրությամբ էին մոտենում, բայց մենք սրտի խորքում շատ ուրախ էինք ամեն ինչի համար։ Հաջորդ հարցը, որևէ դժվարությունների հանդիպել եք երկպարակցության աջակցելու համար։ Ես կարծում եմ, որ Վազգեն Վեհապարն էր բավական բարյացակամ էր, այսինքն գիտեք, ձեր շարժումը այդ էլ նոր էր սկսվում, այսպես կյանքի ոչ վրա, այսինքն մեր հայաստանյան իրականության մեջ, ես չգիտեմ միջին արևելքում նրանք, գիտեմ, որ շատ ակտիվ գործունեություն են ունեցել, բայց ձեր խումբը նոր էր զարգանում, նոր էր ամրապնդվում, և անձնապես ես ոչ, միայն թե կային երևի որոշ մարդիկ, որ նրանք օգտվում էին այդ արիցից, և իրենք իրենց ավելի անգախ էին ուզում նկատել իբրև հավատացյալ, ասենք եկեղեցու հետ չարությունու համար, բայց ես կարծում եմ, որ ձեր ղեկավարությամբ այդ բոլորը դուք կարողացաք բարգոքել, և վերջիվերջո նրանք է գիտակցեցին, որ ճիշտը այն է, որ հայ եկեղեցու հովանավորության ներքո մնալ, լինել շատ ակտիվ մասնագիծը մեր արարողությունների, մեր բադարակների, մեր սուրբ հաղորդությունների, մեր ժամանակությունների, որից հետո ուրեմն լրացուցիչ, ասենք թե նորից մասնակցություններ բաշտամունքների և միասին գիսվելու հոգևոր այդ ապրումն այդ վայրը։ Ես այդպես եմ ըմբռնել, և ես իմ կողմից պետականորեն անշուշտ ինձ անդրադարձել են, ակնարկել են որոշ շրջանակների, չերևացող շրջանակների կողմից, թե ինչ է այս գաբը, այս հարաբերությունները, և ես շատ համարձակ բացատրել եմ, որ սա թրված է, ավանդություն է, և եկեղեցին այդ ձևով կարող է միայն գոյանալ։ Սրբազան հայր, ի՞նչ մաղթանք և տեսիլք ունեք եկեղեցասիրած եղբարակցության մասին։ Իմ կարծիքով պետք չէ անչադել եղբարակցությունը մեր ընդհանուր ժողովրդից, իսկ ընդհանուր եկեղեցին հայ ժողովուրդը դա ինքը հայ եկեղեցի է։ Դուք նրանց ավելի գիտակից, ավելի գործունյա, ավելի, այսպես ենք թե, աշխույժ այն խումբն եք, որ գոյատևում եք, ասենք, իբրև հավատացյալ, իբրև ժողովրդի և եկեղեցու մասնիկը, իբրև այդպիսի միավոր։ Իմ ցանկությունն է, որ մեր ժողովրդի մեծ մասը, որոնք դեռ այն գիտակցությունը չունեն, որ կարող են շատ իրենց կյանքը վայելքի վերածել, իրենց քրիստոնեական ապրումներով ապրել, գոյատևել և շատ ավելի երջանիկ լինել, մոդելան մեր եկեղեցին, և ես հոգևորականների հովանավորության ներքո լինեն շատ սիրալիր մեր եկեղեցու նկատմամբ, և միշտ պատրաստ լինեն օգնելու մեր եկեղեցական գործունեության, մեր քարոշչության, քարոշչական աշխատանքին, քրիստոնեության տարածման, որպեսզի այսպիսի չարիքներ, որ մենք տեսնում ենք այսօր մեր մեջ, այն ադելության տրամադրությունները, որոնք ժողովրդի մեջ ստեղծում են հարուստի և աղքատի կամ բարեկեցիկի և ոչ բարեկեցիկի միջև, դրանք ստեղծում են չարություն մեր ժողովրդի մեջ, և հեռանում են թե աստծուց, թե մարդկանցից, և թե իրենց մարդկային տեղեցիկ աստվածաշնոր դրամատություններից։ Հետևաբար ես պիտի ուզենայի, որ ձեր օրինակին հետևելով մեր ժողովուրդը ամեն մեկ անհատ միշտ ապրել և վայելել հայ եկեղեցու բարգեված այն բոլոր շնորհապաշխումները, որ գալիս է մեր Հիսուս Քրիստոսից, և նրանք ապրեն այդ հովանավորության ներքո։ Եվ ես չեմ ուզում ջոգել ձեզ և ամիս ժողովրդին, բոլորը մեր ժողովուրդ, մեր եկեղեցու անդամներն եք, մեր զավակներն եք, դուք միշտ պետք է, որ այս ձևով շարունակեք ձեր կյանքը և իմաստավորել ձեր այս կյանքը այս եկեղեցու հովանավորության ներքո։ Դուք գիտեք, որ ձեզ տեղյակ ենք պահել, որ եկեղեցասիրած պատմությունն ենք գրում, և ձեր մասին բավականին ընդարձակ նյութեր ունենք, մամայի մասին ձեր տիրամորվա սիրտի գրենք, բայց մի հետաքրքիր բան, ուզում եմ անկեղծ որպես զրույց քրիստոնեական, ձեր կյանքի որ դրվագը կուզեիք, որ մենք գրքում գրեինք, ձեր տեղերինք։
Շատ դժվար է ասել, ես չգիտեմ իմ յանքի այս հոգևոր ծառայության տրվակները մեկ մյուսին հաջորդելով և եղել են դժվար դարիներ և վայեքի դարիներ, հոգևոր իմաստով եմ ասում, և միշտ ես օրինակի համար գնացել եմ Անգլիա, ուղարկվել եմ Անգլիա, որովհետև այնտեղ անգլիոհայության կավոթի դակնապ կար, այնտեղ և եպիսկոպոսի և ժողովրդի մեջ անհասկացություն և բաժանում, և ես գնացել եմ անմիջապես ստացել եմ եպիսկոպոսի պարտականությունները, իբրև հոգևոր հովիվ, և այնտեղ բաշխունարավորել եմ մի քանի դարեր, նույնը Արարատյան թեմում, երբ որ եկա Արարատյան թեմի մեջ շատ խառն էր վիճակը, այս երեսի վրա թողնված, և վեհապար Վազգեն վեհապարը ինձ հանձնարարեց, և ունեմ նամակներ այդ մասին, որ ձեզ ուղարկում եմ, որովհետև այնտեղ պիտի կարողանաք կարգի բերել և դարձրել մի օրինագելի թեմ հայաստանյացի գերեզմանի մեջ, որոնք կան և տեսնեն, թե ինչպես կարելի իր թեմը իր գործունեությունը ձավալել։ Եվ հետո պատահեց, որ Արարատյան թեմից հետո ես ստիպված գնացի Շվեդիա, այնտեղ հայության մեջ էլ խառն ուղղությամբ կար, և նոր համայնքները ստեղծելու, ձուխերը ստեղծելու, նորից այնտեղ ուղարկվեցի և բազմաթիվ ձուխերը ստեղծեցի և պաշտոնական ավելի լավ հիմքերի վրա դրեցի այնտեղի հայ համայնքը։ Այնպես որ այդ բոլորից համար աշխատանքի ծառայության, զողողության դժվարությունների նաև նրա կողքին վայելքի դարիներն էր, դժվարությունը նաև պատճառել է հոգևոր վայելք։ Այնպես որ որևէ հանգրվան իմ կյանքի, որ տնեք, դրանք բոլորից համար հավասար են։ Աստված օգնական սրբազան աշխատանքը։ Խնդրեմ։